Տավոշաղլուն Հայաստանի ներավիրել է մասնակցելու Անտալիայի դիվանագիտական ֆորումին։ Թուրքիայի ԱԳ նախարար Մևլութ Չավուշօղլուն Անկարայի համալսարանում դիվանագետների հետ հանդիպանը խոսել է նաև մարտին կայանալիք Անտալիայի դիվանագիտական ֆորումի մասին։ Թուրքական հուրիեթի փոխանցմամբ Մևլութ Չավուշօղլուն հայտարարել է, թե մարտի 11-ից 13-ը կայանալիք Անտալիայի դիվանագիտական ֆորումին իթիվս բազմաթիվ երկրների, հրավիրել են նաև Հայաստանին, Հունաստանին, Կիպրոսին և Իսրայելին։ Այս մասին գրում էր Aurora News-ը։